Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, հիշեցնեմ, որ մեր հաղորդումն իրականացնում ենք բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Այսօր իմ հյուրերն են Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության անդամ падգամավոր Տիգրան Ուրիխանյանը եւ հանրապետական խմբակցության անդամ падգամավոր Արտակ Զաքարյանը, եւ նրանց հետ մենք խոսենք վերջին օրերին բավական աղմուկ հանած գործի, այսպես ասած Վարդան Օսկանյանի գործի մասին։ Հիշեցնեմ, որ նախորդային խորհրդարանը Վարդան Օսկանյանի վերաբերյալ բավարարեց գլխավոր դատախազի միջնորդությունը նրան ներգրավել որպես մեղադրյալ, այսպես ասած փողերի լվացման գործով։ Ես վստահ եմ, որ ինքը հարթակ է։ Երևի վտանգ է ներկայացնում Իրանից, հավանաբար ինչ-որ բաներ գիտի։ Մարդու ստիպել են նայելի չի ենթարկվել։ Սփյուռքը է մնում, ասփյուռքը է։ Նրանց արյունը մեր այդ մեզենց մաքուրա։ Արհեստական շոու է, մշակած սցենար է, մշակած, որևիցե ոչ մի բան չի։ Դա եղել է մոտ 2 տարի առաջ, է, ինքը Իրանից շփվել են հարձակ։ Տոնցել է որը ժամանակ, հենց գալիս արդեն ինչ-որ հարցեր լուծելու, նոր ցուցում են քաղաքական ինտերտեքստով մարդկանց հարցեր լուծել։ Քաղաքական նպատակներով անց։ Իսկ ինչու եք այդպես կարծում, ինչն է ձեզ դրթում, որ այդպես դուք։ Դե գելույթը տեսել եմ, ասեք այդ ամեն ինչը նայել եմ ազգային ժողովի, այսպես եզրակացության մեջ։ Ինչ կարող ասել, եւ իրականությունը դա ինչ է ինչի։ Դրանից ոչ մի դեպ բարի պետք չի աճճակես ասել։ Եվ իմ որ դրի մեկ ա եղել, թե իր քաղաքացիության եղած ժամանակ, թե դրանից հետո։ Իսկ բարձր քաղաքական պատվերը։ Պարոնակ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ուրիխանյան, առաջին հարցը ուզեմ ուղղել ձեզ։ Բարգավաճ Հայաստանը եւ Վարդան Օսկանյանը հայտարարեցին, որ սա քաղաքական հետապնդում է եւ ոչ միայն Վարդան Օսկանյանի դեմ, այլ նաեւ հենց կուսակցության Բարգավաճ Հայաստանի։ Ո՞վ է հետապնդում Բարգավաճ Հայաստանի եւ ինչի համար ըստ ձեզ։ Եթե գնանք այդ հարցի պատասխանի հետևից, կհասնենք նաեւ այն հարցի պատասխանին, որը որ հետեւյալն է։ Սա նաեւ պայքար էր արդարության ու անարդարության միջև, ով էր կանգնած անարդարության թիկունքում, եւ կարծում եմ ռետորական հարց է, որի պատասխանն ակնհայտ է, ռետորական են առասարակային հարցերը, որոնց պատասխանները ակնհայտ են։ Քվեարկության արդյունքներին է հարկավոր նայել, մասնակիցներին, որովհետեւ դե որևէ մեկը ցավոք սրտի չի կարող պարզաբանել, թե ով ինչ կերպով է քվեարկել, եւ ամեն բան պարզ կդառնա։ Այդուհանդերձ ես կուզեի, որպեսզի մենք հնարավորինս քիչ խորանայինք քաղաքական մեկնաբանությունների մեջ, եւ նաեւ տայինք հնարավորություն շատ շահագրգիռ կողմերին շահարկելու քաղաքական իրողությունը, թե պետիև այն արկա է, ես չեմ իհարկե դրանից շեղվում, եւ ավելի շատ ուշադրություն դարձնենք զուտ իրավական հարթության վրա տեղի ունեցող գործողություններին։ Օրինակ հենց ձեր կուսակցության, հենց ձեր խմբակցության անդամները ավելի շատ քաղաքական։ Երբ որ, իհարկե, ես հատուկ ընդգծեցի, որ չեմ պատրաստվում դրանից կողմ քաշվել, երբ որ իրավական գործողությունները, գիտեք, օրենքի դոմինանտը պիտի մոտավորապես կատեգորիա չդառնա, այն կամ կա, կամ չկա, օրենքները կամ սևով սպիտակի վրա արտաբերված են համապատասխան օրենսգրքերում, կամ դրանք գոյություն չունեն, ուրեմն մոտավորապես օրենքը գործածել կամ կիրառել կամ դրան ենթարկվել ինձ համար հասկանալի չէ։ Ինչևէ, երբ որ իրավական հարթության մեջ իրադարձություններ են տեղի ունենում մոտավորապես ձևակերպումների մեջ, ապա այդտեղ առաջանում է հարց, իսկ ինչի համար է դա տեղի ունենում։ Ինչպես ասում էր Ուլյանով Լենինը, եթե ինչ-որ բան տեղի ունենում, ուրեմն դա որևէ մեկին անհրաժեշտ է, եւ այդտեղից արդեն առաջանում են մտահոգություններ դրդապատճառների վերաբերյալ, որոնք մեր դեպքում պիտի լինեն միայն քաղաքական, որովհետեւ մենք քաղաքական գործունեությամբ ենք զբաղվում, քաղաքական կազմակերպություններ ենք ներկայացնում։ Քվեարկության հետևում հանրապետական խմբակցություններ միայն, այսինքն դա նշանակում է, որ Բարգավաճը հանրապետականին է մեղադրում իրեն հետապնդելու համար, հստակեցնելու համար, ասենք։ Հետապնդում բառի հետ կապված դեռ պետք է որոշակի քննարկում անցկացնենք, մենք ձեզ հետ այնուհետև կիրառենք այս եթերում, մենք միանշանակ օգտագործում ենք քաղաքական նկատառումների մեջ տեղավորվող բոլոր այն եզրույթները, թեպետև կարաչարկեմ հիմա խոսքերի հետևից չընկնել, բուն բովանդակությունը ուսումնասիրենք, որը որ պարզ ընկալելի նշանակում է, եկեք իրերը կոչենք իրենց անուններով, հա, նշանակում է
կիրառել, ձեռնարկել, քայլեր կիրառել միջոցներ, որոնք որ կարող են սահմանափակել այս կամ այն քաղաքական ուղղվածության գործունեությունը, այդպես չէ, ում համար դա հասկանալի չէ։ Ինչ է, այլ ինչ է նշանակում, իմ հարգելի ընդդիմախոսը հիմա պարոն Զաքարյանը կարծում եմ կպատասխանի այս հարցերին։ Պարոն Զաքարյան, չեմ հարցնում, ընդունում է արդյոք հանրապետականը մեղադրանքը հետապնդման, քաղաքական հետապնդման, բայց երբ Վարդան Օսկանյանի հանդեպ այսպես մի տարի, տարի ու կեսվա վաղեմության ինչ-որ գործընթացները հանկարծ ջրի երես են դուրս գալիս, այժմ երբ նախագահի ընտրության գործընթաց է, օրինաչափ չէ արդյոք, երբ հանրությունը և շատ-շատերը մտածում են, որ սա իսկապես քաղաքական նկատառումներով կատարվող գործընթաց է։ Միանգամից ասեմ, որ ոչ, օրինաչափ չէ, որովհետև քաղաքական ընտրական գործընթացները միշտ էլ ուղղորդվում են ամենատարբեր իրողություններով, և այդ ամենատարբեր իրողությունները բերել կապել ընտրական գործընթացների կամ նախընտրական գործընթացների, դա ի սկզբանե սխալ է, մոլորություն։ Անդրադառնամ պարոն Ուլիխանյանի անդիրքորոշմանը, որ սա արդարության և անարդարության ինչ-որ պայքար է, չկա նման բան։ Ոչ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը արդարության ջահակ իր է մեր երկրում, ոչ էլ հանրապետական կուսակցությունը կարող է իրեն թույլ տալ անարդար որոշումների իրականացնել, և իր պատմության ընթացքում այդպիսի բան ընդհանրապես չի եղել։ Խնդիրը հետևյալի մեջ է. կա քրեական վարույթում գտնվող գործ, որը ավելի վաղ պարզվում է, ավելի վաղ պատմություն, ավելի վաղ, այսպես ասած, սկիզբ ունի, և ըստ էության պարոն Օսկանյան մի քանի անգամ փորձ է արվել ներգրավել որպես արձակնվողի, որպես մեղադրալի կարգավիճակով, դա ըստ էության չի ստացվել, պարոն Օսկանյանը օգտվել է իր անձեռմխելության իրավունքից, ինչը բնականաբար ուներ լիովին, և այլ տարբերակ չէր մնում համապատասխան մարմիններին տվյալ դեպքում դատախազությանը գալ ազգային ժողով և ներկայացնել օրենքով սահմանված իր հնարավորությունը, թույլ տալ Վարդան Օսկանյանի ներգրավել գործընթացի միջոցով։ Բայց այս դեպքում եթե այդ իրավունքը ունենար ոչ թե ազգային ժողով, այլ օրինակ ասենք արդարադատության խորհուրդը կամ չգիտեմ տնտեսական մրցակցության հանձնաժողովը, դատախազը գնալու էր այնտեղ, այսինքն սա օրենքով սահմանված համապատասխան կառույցներին, օրենքով սահմանված լիազորությունների կիրառում է։ Մենք պայքարում ենք օրինականության համար, մենք պայքարում ենք օրենքի գերակայության համար, բայց հենց որ խնդիրը գալիս է, մի փոքր դառնում է, չենք ժխտում, որ կա նաև քաղաքական բաղադրիչ, որովհետև Վարդան Օսկանյանը քաղաքական գործիչ է։ Շատ հեշտությամբ դա կարելի է ասել, որ այ այսպես, այսպես, և ժողովրդի մի մասն էլ կարող է նույնիսկ դրան հավատալ, բայց դա չի նշանակում, որ դա է իրականությունը։ Իրականությունը բոլորովին այլ բանի մեջ է։ Վարդան Օսկանյանը եթե լինել բիզնեսմեն, նույն խնդիրը լինելու էր, եթե լիներ դասախոս, բանկավաճ, նույն խնդիրը ծագելու էր, այսինքն այստեղ խնդիրը Վարդան Օսկանյանի անձը կամ նրա քաղաքական գործունեությունը չէ, ոչ էլ Բարգավաճ Հայաստանն է այստեղ խնդիրը։ Խնդիրը բոլորովին այլ բան է, իրավական հարթության մեջ է։ Մենք էլ շատ լավ հասկանում ենք որպես պատգամավորներ, անկախ նրանից, ով ինչպես է քվեարկել կողմ կամ դեպ, բոլորն էլ շատ լավ հասկանում են խնդրի ներբությունները, որ կարող է ամենատարբեր մեկնաբանությունների առիթ դառնալ, բայց յուրաքանչյուրի պարտականությունը նախ եւ առաջ առաջնորդվել օրենքի պահանջներով և հաշվի առնել օրենքով սահմանված գերակայությունները։ Ես շատ ուրախ եմ, որ ընդդիմախոսը Արտակ Զաքարյանն է, որը միշտ տարբերվել է միջին վիճակագրական խորհրդարանցուց ինտելեկտով և բազմաթիվ ոլորտներից իմացությամբ, դրա համար հույսով եմ, որ մեր զրույցը շատ առարկայական կլինի, շատ բովանդակային կլինի, ու նաև մեր հեռուստադիտողին, ինտերնետ դիտողին կներկայացնի ճշմարտությունը։ Դուք ասում եք իրավական հարթություն, չէ՞։ Տեսեք, խորհրդարանում բավականին թափանցիկ կերպով ներկայացվեց ամբողջ գործը, նույնիսկ այն դրույթներով, այն կետերով ու դրվակներով, որոնք թերևս կարող էին այդտեղ չքննարկվել ինչ-ինչ պատճառներով, բայց Օսկանյանի նախաձեռնությամբ բացահայտվեցին։ Ես ուզում եմ շատ շիտակ կոնկրետ հարցեր տալ, իրար հետ քննարկենք։ Նախ եւ առաջ, բոլորս հիշում ենք, որ գործը հարուցվեց հենց քրեական հարթության մեջ։ Ես երկրորդ բարձրագույն կրթությամբ իրավաբանական կրթություն ունեմ, մի քիչ, դրա համար ինձ թույլ եմ տալիս բերել այդպիսի դրվագներ։ Հարուցվեց քրեական վարույթ, ոչ վարչական, որից հետո նոր, ըստ ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրության, բխեցին իրենց բառնեմ օգտագործում, հարկային ստուգումներ, նշանակվեցին հարկային ստուգումներ, այսինքն քրեական գործ, որից հետո նոր վարչական վարույթ։ Արդյոք դա չի նշանակում, տղեր, կը գնացեք մի տեսեք ինչ կա այնտեղ, մի բան քթեք, որպեսզի դրա հիման վրա
դրանով ավելի ճիշտ պատճառը բանվի, հիմնավորվի այն, ինչը մենք սկսել ենք գլխանց չանելով այն, ինչը պիտի անենք, դա մեկ։ Երկրորդ, ակնհայտորեն գործը կանգնել էր, կանգնել էր, անընդհատ հետաձգվում էր, որևէ նոր բան ինչքան էլ մենք փորձում էինք պարզաբանել, լրատվամիջոցները հետաքրքրվում էին, մատուցել, որևէ տեղաշարժ չկար, հանգարցակի տեղի ունեցավ անսպասելիորեն այն, ինչ տեղի ունեցավ, դուք էլ չեք բացառում քաղաքական որոշ իրադարձությունների հետ կամ մարդու գործունեության հետ կապը այդ համատեքստում։ Ինչևէ, մենք ուսումնասիրեցինք բոլոր կետերը։ Ուրեմն սկզբում մեղադրանք այս ավրիշ քրգործը հարուցվել էր փողերի լվացում հատկանիշներով, որևէ մի հիմք չհայտնաբերելով այն փոխակերպվեց յուրացմանը։ Հիմա եթե խոսում ենք յուրացումից, այն ամենն ինչ քննարկվել է այս օրերին հեռուստատեսությամբ, այն ամենն ինչ քննարկվել է տպագիր և էլեկտրոնային մամուլի էջերում, այն ամենն ինչ լսվել է խորհրդարանում, դեռ մի կողմ դրած, արդյոք հիմնադրամի կանոնադրության մեջի այն կետը, ըստ որի ցանկացած ոք, այդ թվում ինքը պարոն Օսկանյանը կարող էր լինել շահառու այդ հիմնադրամի և իր սեփական բարեկեցության վրա ծախսված գումարները թեկուս ինչպես դատախազը ձևակերպեց ռեստորան, չգիտեմ, հյուրանոց և այլ կենցաղային այլ ծախսեր անձնական, չէին կարող արդյոք համարվել բարեգործություն։ Մարդը ինքն իրեն իրավունք ունի, թեպետ և չի արել, բայց ունի կանոնադրությամբ ինքն իրեն իրավունք ունի բարեգործություն անելու, ասենք թե արել է, դեռ հիմք կա իրավական։ Ես այսպես հատուկ եմ առօրեախոսակցական ոչի եզրույթներով և բառակապակցություններով դա ասում, որ մաքսիմալ պարզ լինի առանց իրավաբանական ձևակերպումների։ Կարելի է շարունակել բազմաթիվ այլ բաներ, այն որ չկա, ինչպես ասված, այն որ ես ավարտում եմ, այն որ չկա տուժող կողմ, չկա բողոք, ուրեմն պաշտպանել Օսկանյանին իր իսկ կողմից հիմնադրված հիմնադրամից, որի հետ կապ ունեցող որևէ մեկը չունի որևէ բողոք ու առարկություն, լավ, իրավական հիմքերի մասին ենք խոսում, թողնենք քաղաքական խոսակցությունները, որն են այստեղ իրավական հիմքերը։ Բանուր Խայան, նախ իրավական հիմքերի վերաբերյալ դրամաբանությունը հուշում է, որ պետք է ասել հետևյալը, որ բնականաբար պետք է համապատասխան մարմինները ունենալու որոշակի տեղեկատվություն, կատարեն ուսումնասիրություններ, ուսումնասիրության արդյունքում որոշակի բացահայտումներ իրականացնեն, բացահայտության արդյունքում որոշակի որակումներ տրվեն տվյալ գործընթացին, տեղափոխեն դա իրավական դաշտ, համապատասխան, այսպես ասած, հոդվածների ներքո, հետո նոր արդեն որոշեն, թե տվյալ դեպքում օրենքը ինչ է սահմանում։ Շատ կներեք, այսինքն դուք չեք բացառում, որ նա անմեղ է։ Ես չեմ բացառում, և որևէ մեկը հիմա չի կարող ասել նա մեղավոր է, թե անմեղ է, քանի դեռ գործընթացի մեջ է, քանի դեռ դատական ատյանները։ Ես շատ ուրախ կլինեմ, տա աստված, որ իրոք այդ ապացուցվի, որ անմեղ է և մեր գործընկերը կարողանա շարունակի իր քաղաքական գործունեությունը, բայց մյուս կողմից ես որպես պատգամավոր իրավունք չունեմ որևէ կերպ խոչընդոտել իրավական գործընթացի ընթացքին։ Հասկանում եք, որովհետև նորից եմ ասում, ես պարտավոր եմ, վստահելով իմ գործընկերոջը, պարտավոր եմ հաշվի առնել նաև իրավական մարմինների շահերը և գործողությունները։ Եվ եթե զուտ քաղաքական լիներ խնդիրը և որևէ մեկն ապացուցեր, որ այստեղ կա քաղաքական խնդիր, միանշանակ բոլորը կանգնեին Վարդան Օսկանյանի հետ։ Այդ առումով դուք իհարկե ճիշտ եք, բայց քանի որ խնդիրը միայն և միայն իրավական է և հիմքերն էլ կան և դատախազն էլ դա ներկայացրեց, մնացած ընթացքը արդեն Օսկանյանը չի գնալու, չէ՞, և այդ գործն էլ չի, այսպես ասած, միանգամից մոռացվելու, բոլորը ուշադրությամբ հետևելու են։ Եվ այն ժամանակ մենք արդեն կտեսնենք այդ հիմքերը կան թե չկան, եւ թե չկան, նորմալ ոչ առաջինն է Օսկանյանը, ոչ վերջինն է, բոլոր մեր քաղաքացիների մեծ մասը, ովքեր որ օրենքի հետ խնդիրներ են ունենում եւ անցնում են այդ պրոցեդուրաներով, դատական կարգով պաշտպանում են իրենց իրավունքները։ Հասկացանք, շատ շնորհակալ եմ, քաղաքացիական իրավունք է, դա վարչական խնդիր է, թե քրեական խնդիր է, այսինքն ցանկացած խնդիր դատական կարգով հնարավոր է լուծումներ գտնել, եւ այդ լուծումները գտնվելու են, դուք կարող եք անհոգ լինել։ Շատ շնորհակալ եմ անկեղծ շիտակ պատասխանի համար, դուք հիմա ասացիք, որ ահա մենք հիմա սահմանված կարգի համաձայն, չնայած հիմքեր չկան, բայց կապահովենք այն ամբողջ գործընթացը, որը որ թույլ չի տա պարոն Օսկանյանին իրականացնել այն, ինչ այս ընթացքում իրավունք ուներ անելու։ Ես ասեցի հիմքերը կան և դա ներկայացրեց դատախազը։ Լավ, հիմքերը կան ըստ ձեզ, և երբ որ կանցնի այդ ժամանակը, հիմքեր չկան կասկածելու,
Լավ, հասկանալ է։ Մեղադրելու։ Թեկուսիվ, թեկուսիվ։ Հիմքեր կան, որպեսզի մենք թույլ տանք, որպեսզի այդ մարդը ներգրավվի տվյալ գործընթացում։ Եվ երբ որ կանցնի այն ժամանակաշրջանը, երբ որ պարոն Օսկանյանը առավել ակտիվորեն պիտի իրականացներ քաղաքական գործունեությունը, մենք կասենք ժողովուրդ ջան, կներեք, նա մեղավ մենք չէ, լավ ճիշտ դուք չէ, իրավ պահպանում եք, կներեք, սխալեինք, պարոն Օսկանյան, վերադարձեք ձեր քաղաքական գործունեությանը, ասենք օրինակ մոտավորապես Գարնանը, պարոն Ռիխանյան, այսինքն ինչու՞ հասկացում եք, որ կարող է նաև կալանավորել, որևէ մեկը չի ասելու կներեք, գիտեք ինչի, որովհետև յուրաքանչյուրն իր աշխատանքն է կատարում, նա պարտավոր է իրավապահ մարմինները պարտավոր են կատարել իրենց սխալվելու դեպքում, իրավապահ մարմինները եթե սխալվեն, ունեն հիմքերը այդ գործը հարուցելու եւ ներգրավելու եւ դա ներկայացվել աշխարհով մեկ մարդու վարկաբեկել մեղադրել յուրացումների խոշոր չափի յուրացումների դուք նշեցիք որ կանցնի Օսկանյանի ակտիվ գործունեության փուլը եւ հետո կասեն ներողություն վերադարձեք քաղաքականություն այսինքն հասկացներ ունեք որ նրանք կարող են կալանավորել այս շրջանում հա երբ որ արդարությունն ու անարդարությունը ինչպես ես ասացի արդեն բախվում են իրար հետ այդ բախումից արդեն սպասել կարելի ամեն բան որովհետև որևէ այլ բախում այդ աստիճանի վտանգավոր չի կարող լինել մենք պայքարում ենք օրենքով օրենքի պետություն օրենքի գերակայություն ունեցող պետություն կառուցելու համար այս պայքարի ընթացքում ցանկացած մեկը կարող է ունենալ խնդիրներ անկախ նորից եմ ասում անկախ նաեւ քաղաքականությամբ ես բողոմ թե այլ գործունեությամբ եւ սա այս ամեն ինչին պետք է շատ նորմալ վերաբերվել շատ հանգիստ պետք է վերաբերվել պարոն Զաքարյան երեք ազգային ժողովի նախագահը հայտարարեց որ եթե պարզվի իրավապահները սխալ են մեղադրել սխալ է այս գործը անհիմն է ապա պետք է պատասխան տան արդեն իրավապահ համակարգում ձեր գնահատմամբ ձեր կարծիքով եթե իսկապես պարզվի որ մեղադրանքը անհիմն է եւ այս միջնորդությունները նաեւ անհիմն Արդյոք գլխավոր դատախազը կամ ԱԱՑ պետը, ազգային անվտանգության ծառայության պետը պիտի հրաժարական տան հաշվի առնելով թե գործը ինչպիսի հնչեղություն ունի եւ շարքային ամենևին շարքային գործ չէ ու բավական մեծ աղմուկ է անել։ Ոչ, ես նման հայտարարություն չեմ անի, դա յուրաքանչյուր անձի խնդիրն է։ Եվ հիմա ես չեմ էլ պատրաստվում պատասխանել հարցին, թե ով ինչ պետք է անի, եթե ինչ-որ այլ սցենարով զարգանան գործընթացները եւ պարզվի, որ պարոն Օսկանյանի մեղքի բացակայությունը եւ ընդհանրապես այդ մարդը անմեղ է։ Դա յուրաքանչյուրի արդեն պրոֆեսիոնալ կարողությունների եւ դրսեւորումների խնդիրն է։ Խորհրդարանական չեք կարծում, որ այդ դեպքում պիտի խորհրդարանը բարձրացնի դատախազի եւ ԱԱՑ-ի։ Ես չեմ կարծում եւ նախապես էլ հայտարարություններ չեմ պատրաստվում անել, որովհետեւ ասում եմ, գործընթացի մեջ է եւ մենք պետք է կարողանանք լրրելայն հետեւել այս գործին չքաղաքականացնելով, չխանգարելով եւ չխոչընդոտելով։ Երեք մենք առաջին անգամ չի, որ քաղաքական եւ իրավական խնդիրները խառնում ենք իրար։ Մենք ասելով ի նկատում մեր քաղաքական համակարգ եւ իշխանությունը յուրաքանչյուր անգամ փորձում է տարանջատել, որպեսզի հասարակության մոտ չլինի թյուր տպավորություն, որ իշխանությունները փորձում են իրավական գործիքները կիրառելով քաղաքական խնդիրներ լուծել։ Ոչ, Կավլիցի, քաղաքական շատ ավելի այնպիսի գործիքներ կա, որ դրանց կիրառման արդյունքում շատ ավելի մեծ էֆեկտների կարելի հասնել, քան իրավական գործիքները։ Բայց որպես պետություն պարտավոր են համապատասխան մարմիններն իրականացնել դա։ Իսկ որն է բացատրություն, ասեն ինչ, այս գործով չեն զբաղվում, որովհետեւ սա կարող է քաղաքականանալ։ Պարոն Զաքարյան, ինչպես կուզեի, որ իրավապահ մարմինները պարտավորություններն իրենց իրականացնելով, այսինքն դրանց շրջանակներում իրենց գործառույթներն իրականացնեն 2006 թվականի վերջում սեփական բնակարանի սթալանի գործով գոնե զբաղվեին, չեմ ասում, փորձեին բացահայտեին, գոնե ձև տային, որ բացահայտման ուղղությամբ աշխատանքներ են տանում։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչ վիճակ է տիրում, ինչ խնդիրներ կան այսօր եւ մեր իրավապահները ինչ ձևի 93 թվականին էլ բնակարանն են թալանել եւ միջև այսօր ոչ մի բան շատ վատ է, չէ՞, շատ վատ է, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք ասենք, լավ, ուրեմն մենք չենք կարող պետություն կառուցել, քանի որ չեն կարող։ Չէ, դա նշանակում է, որ դա նշանակում է, որ երկրի ստանդարտներում գործ բազմաթիվ բնակարանային գողություններ բացահայտվել են, չէ՞, եւ ոչ միայն բնակարանային։ Դուք երևի վիճակագրությունը չեք տիրապետում, թե չէ բազմաթիվ բառը հաստատ չի ընդգրկվում։ Այն, որ դուք օրինակ հիշեցիք 2006-ի իրադարձությունը, խորհրդանում Օսկանյանի գործի քննությունը, ճակերտավոր գործի, ասեմ, վերածվեց փոխադարձ հիշեցումների եւ օրինակ Բարգավաճ Հայաստանն էլ հիշեց որ կուսակցությունը կողմ քվիարկեց 2008 թվականին 4 պատգամավորների անձեռնմխելիությունից զրկելուն եւ Վարդան Օսկանյանն ինքն էլ խոստովանեց որ այդ պատգամավորներին զրկել են առանց փաստերի եւ հետո են ընկել փաստեր փնտրելու։ Բարգավաճ այս համատեքստում ընդունում է արդյոք որ սխալ է։ Մի հարց եմ ուզում տալ։ Դուք հիշում եք պարոն Զաքարյանը կհիշեցնի հավանաբար ինչքան դեմ կար, ինչքան կողմ կար ձայների մեջ։ Էդ ով ասեց որ Բարգավաճը։ Չէ, ես հարցնում եմ ով ասեց որ Բարգավաճը։ Ով գիտի Բարգավաճը կողմ է թե դեմ է
է քվեարկել, որ նման բան է ասում։ Բնականաբար որևէ մեկը իմանալ չի կարող, որտեղ այն ժամանակվա հատկապես դեմերի չի հայտնի բոլորին։ Եվ չէ, ես հիմա ոչ թե ուզում եմ պաշտպանողական դիրք բռնել, ես ուզում եմ ասել հետևյալը. Ով որ նման խոսակցություններ է տանում, նա գիտի քվեարկության արդյունքներ, այսինքն ով ինչպես է քվեարկել անանուն բյուլետիններով, հա։ Մեր այդ եւ դրանից բխող հետևանքներով հանդերձ այնուամենայնիվ այդու հանդերձ մեր համատեղ գործունեության, թե խորհրդարանական, թե գործադիր կառավարության մեջ համատեղ կառավարման հետ կապված մեր վերաբերմունքը դուք շատ լավ գիտեք, այդ թվում մեր մասով, եթե լիներ բավարար, 100%-ով կպահպանվեր մեր խմբակցությունը, որը 90%-ով հիմա տարբերվում է նախկինից, կմտնեինք նորից կոալիցիոն կառավարման մեջ։ Շատ լավ։ Այդ թվում մեր մասով ես անընդմեջ դրա մասին խոսում եմ, ես չի բավարարել, այո, այն վիճակը, որը որ եղել այն դիրքորոշումները, այն մոտեցումները։ Պարոն Ուլխանյան, բարգավաճը կբարձրացնի արդյոք գլխավոր դատախազի վստահության հարց եւ ԱԱՑՊՏ-ի հրաժարականի հարց, առավել եւս եթե նկատի ունենանք, որ քննարկումներում օրինակ կնդիմադիր Նիկոլ Փաշինյանը հայազգային կոնգրեսի խմբակցությունից բարձրացրեց այդ հարցը եւ համանման օրինակ բերեց, թե դատախազն ինչպես կարող է նույն կերպ մեղադրվել ինչպես Օսկանյանը։ Բարգավաճ Հայաստանը կշարունակի արդյոք այն քայլեր, այն նախաձեռնությունը, որը ըստ էության ցուցաբերեց։ Ես անշուշտ սիրով կպատասխանեի ձեր հարցին որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես քաղաքացի, կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, բայց քանի որ ես նաև աշխատում եմ որպես ներկայացնում եմ մեր խմբակցությունն ու քաղաքորդը կուսակցությունը որպես խոսնակ կուսակցության, ինձ համար մի քիչ վտանգավոր է կանխատեսումների ոլորտից զրույցներ տանել ու անշնորհակալ գործեի, կուզեի, կցանկանայի ավելի շատ մեկնաբանել տեղի ունեցող կամ տեղի ունեցած իրադարձություն, այդու հանդերձ չխուսափելով հարցից պիտի ասեմ, որ ԲԿ-ն գնալու է բոլոր այն խնդիրների լուծման հետևից, որտեղ որ մենք տեսնելու ենք սխալ մոտեցում, անարդար մոտեցում մեր տեսանկյունից, մեր դիտարկմամբ, մեր ընտրողների, մեր համախոհների, մեր զանգվածի դիտարկմամբ, եւ բնականաբար պահանջելու ենք պատասխանատվություն յուրաքանչյուր պետական գործչից, յուրաքանչյուր պաշտոնյայից, լինի դա իրավապահ համակարգում, չգիտեմ, տնտեսական, քաղաքական եւ այլ ոլորտներ։ Շատ լավ, պարոն Զաքարյան, այս իրադարձությունների ֆոնին բավական շատ է խոսվում այն մասին, որ նման զարգացումները ազդում են Հայաստանի արտաքին հեղինակության վրա եւ մեղադրել 10 տարի աշխատած արտգործնախարարին փողեր յուրացնելու կամ փող լվանալու համար, դա նշանակում է երկրի իմիջը վտանգի տակ դնել արտաքին աշխարհում։ Դուք արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն եք, խորհրդարանում խորհրդանական դիվանագիտության առաջին գծում եք։ Ձեր կարծիքով արդյոք իսկապես չի դժվարանա հարաբերությունը արտաքին աշխարհի հետ, երբ երկրում նման մեղադրանք է ներկայացվում արտգործնախարարին։ Ինչ եք կարծում, պարտակել ավելի է բարձրացնելու երկրի հեղինակությունը։ Ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ տարբեր երկրների պաշտոնյաներ հետագայում մեղադրվել են կամ այդ նախագաներ, վարչապետներ, պատգամավորներ տարբեր կոռուպցիոն ռիսկերի մեջ եւ այլն եւ այլն։ Դա ժողովրդավարական հասարակարգերին հարիր գործընթաց։ Եվ այստեղ իհարկե ցավալի է, որ երկրում ընդհանրապես խոսվում է ոչ ընդունելի, անընդունելի երևույթների առկայության մասին, բայց միաժամանակ նաև նույն համակարգը քեզ հնարավորություն է տալիս իրավունքներ պաշտպանել, իրավունքներ պաշտպանել երկրի իրավական համակարգում, իրավունքներ պաշտպանել երկրից դուրս գոյություն ունեցող իրավական համակարգերով եւ մեխանիզմներով։ Եվ սա այսօրվա ժամանակ աշխարհի խնդիրը։ Որից եմ ասում, իհարկե ցանկալի կլիներ, որ չլինեին ոչ առիթներ, ոչ պատճառներ, ոչ գործողություններ եւ ոչ էլ հետևանք այն, ինչ որ ունենք, բայց քանի որ դրանք կան եւ որևէ երկրում դրանք բացառված չեն եւ բոլոր երկրներն են ունեն նմանատիպ փորձեր, ես չեմ կարծում, որ սա հենց հատուկ այսպես կարող է ուղղվածնել երկրի իմիջին եւ նրա միջազգային վարկին։ Այլ բան է, որ մեր քաղաքական գործիչները չփորձեն շահարկել, չփորձեն սևացնել, չփորձեն դա ներկայացնել այլ գույներով, դա տանել որպես քաղաքական հետապնդումներ, քաղաքական ճնշումներ, սա արդեն վատ է։ Բայց եթե պարզ այն ինչ որ կա ներկայացնեն, դրանից երկրի իմիջին ոչինչ չի սպառ։ Պարոն Զաքարյան, ձեր համար տարօրինակ չի, որ երբ իշխանական համակարգում կան այսպես ակնհայտ միլիոնատիրոջ վարքով, կենցաղով, կյանքով ապրող պաշտոնյաներ կամ պաշտոնյաներ, որոնց կյանքը եւ ստացած աշխատավարձը ընդհանրապես իրար այդ համապատասխանության եզր չունի, եւ այդ առումով որևէ աղմկոտ մեղադրանք, որևէ աղմկոտ գործ չի լինում, բացի Խաչիկյանի այդ խորհրդանշական գործը,
Իսկ ահա մեկ էլ հանկարծ մեղադրվում է նախկին ակնոջ նախարարը։ Ապրել այս կամ այն վարկագծով, դրսևորել այս կամ այն վարկագիծը, եթե այն հակաօրինական չի կամ հակաբարոյական չի, մեղսավորություն պետք է փնտրել, նորից եմ կրկնում, օրենքը մոտավորապես բան չի, շատ կոնկրետ բան է, սևով սպիտակի վրա գրած, այսինքն ուղղակի լինել բիզնեսմեն եւ պաշտոնյա, թողելի շատ փող ունենալ, այո, դրա համար եմ ասում, ինչ որ օրենքով արգելվում է, արգելվում, բայց շատ փող ունենալ, ոնց է առաջացել, այո, հենց դա էր ասածս, դուք չթողեցիք ես ավարտեմ, հարցը նրանում է օրինական ճանապարհով մարդն ունի, թե ապօրինի ճանապարհով, հիմա նաեւ տվյալ դեպքում երկրի հեղինակությունը վարկը զարկ են ստանում, ոչ թե այն պատճառով, որ արտգործ նախարարներն են դատապարտվում անընդհատ նույն թեմաներով, այլ այն պատճառով, որ ապօրինի են նրանք մեղադրվում եւ ոնց պարզվեց նաեւ որոշ դեպքերում դատապարտվում, այստեղ տեղին է նաեւ հիշեցնել ոչ միայն Ալեքսանդր Արզումանյանի դեպք, այլ նաեւ օրինակ Դոմինիկ Ստրոսկանի, որին մեղադրեցին բռնաբարության փորձի մեջ, անցան նախագահական ընտրություններ, հետո ասցին՝ «Վայ, կներեք, պարոն Ստրոսկան, չէ, այդպես չէր, դուք մեղավոր չեք, դե լավ, ազատ արձակվեք, ապրեք»։ Ես վերադառնամ իմ հարցին, պարոն Իլյանյան, դուք նշեցիք, որ պետք չի շտապել, հա, այսինքն մենք առաջիկայում կարող ենք ականատես դինել գործող պաշտոնյաների հանդեպ նման մեղադրանքների, մենք պետության կառուցման, կայացման, զարգացման ճանապարհին ենք, եւ նախկիններին բռնենք, հետո ներկաներին էլ տարբերակ, ոչ այ չի կարելի խմբավորել, դասակարգել, բոլոր քաղաքացիներն էլ բոլոր ժամանակներում ապրող, քայլող, գիտակից քաղաքացիները բոլոր ժամանակներում էլ հավասար են, նախկի ներկայացություն չնի, բոլորն էլ հավասար են պետության արչե, բոլորն էլ հավասար են իրենց պարտականությունների տեսանկյունից որպես քաղաքացիներ։ Եվ պարոն Ուրիխանյան, համաձայնեմ հարցում, որ եթե ձերկբերվածը տնօրինված օրինական ճանապարհով, այստեղ որևէ բան չկա, բայց եթե անօրինական ճանապարհով, ինչ որ մի պահի դա իրոք դառնում է արդեն պետության կողմից համապատասխան վերաբերմունքի առարկա, եւ իսկ ինչու ինչ որ մի պահի, որովհետեւ համակարգը այնքան հստակ չի ժամանակակից ժողովրդավարական աշխարհում, համակարգը այնքան հստակ չի, որ նա անմիջապես կարողանա հենց նույն օրը կամ նույն ժամին բաժիշտ գործողություն իրականացնի հակաօրինական ցանկացած գործողքի նկատմամբ։ Դա ընթացակարգային խնդիրներ է, դա գործընթաց է, դրան պետք է հասնել, եւ մենք հիմա ունենալով բազմաթիվ խնդիրներ անվտանգության, հարևանների հետ, տնտեսության ոլորտում, պետություն կայացնելու բարդություններ, օբյեկտիվորեն ստեղծված իր բարդ իրավիճակներ, այս պարագայում նաև ներքին քաղաքական, ներքին իրավական համակարգի բարեփոխումների ընթացքում, այո, բախվելու ենք բազմաթիվ նման խնդիրների։ Մեր մոտ բարեգործությունն էլ օրենքով նախատեսված է, թե ինչպես պետք է իրականացնել, բայց բավական երկար ժամանակ է պահանջում, որ բոլորը հասկանան, որ բարեգործությունը պետք է իրականացնել օրենքով սահմանված կարգով, այլ ոչ թե այնպես, ինչպես ես եմ կամենում, այնպես, ինչպես ձեռնտու է քաղաքական տեսանկյունից։ Հանրապետականում կան մարդիկ, որոնք բիզնեսանան։ Ինչպես? Հանրապետականում կան մարդիկ, որոնք պիտի զգուշանան առաջիկայի համար։ Ես ասացի, չէ՞, որ մեր երկրի բոլոր քաղաքացիներն էլ օրենքի առջև հավասար են։ Այսինքն պետք է զգուշանան։ Բոլորը պիտի զգուշանան։ Ես էլ եմ զգուշանում։ Եվ դա այդպես է, դա ճիշտ է։ Եթե օրենքը դրված է, պետք է հարգել։ Իսկ հարգել նշանակում է նաև զգուշանալ, նաև ընդունել սահմանված կանոնները, ստանձնել պարտավորություններ, կատարել այդ պարտավորությունները, սա նշանակում զգուշանալ, զգուշանալ չի նշանակում, որ ես անպայման հանցագործեմ, սպասեմ, որ ես այնպես բռնել եմ, ոչ, արդար մարդն միշտ պետք է ամենազդիվ մարդն միշտ պետք է օրենքի նկատմամբ զգուշ եւ հարգալից լինի։ Պարոն Ուրիխանյան, Բարգավաճանը, երբ հարցեր ուղղվում նախագահի ընտրության մասնակցության ձևաչափի մասին, անընդհատ պատասխանում էր, որ կգա ժամանակը, երբ ասեն Սարուկյանի խոսքը այդ մասին հաջորդ դասին, Օսկանյանի այս գործը կարող է հանդիսանալ արդյոք այդ հաջորդ դասը և արդեն օգնի, որպեսզի Բարգավաճը կողմնորոշվի կամ ավելի շուտ հայտարարի որոշում կայացնի նախագահի ընտրության ձևաչափի մասին։ Ես ձեզ ասեմ, երբ որ մենք ասում էինք, որ նախագահական ընտրությունների մասին ինչ որ մի պատեհ պահին, որը համապատասխան կհամարենք, մենք հանդես կգանք մեր դիրքորոշմամբ, շատերը սկսեցին վերլուծել, ոմանք ասում էին, որ ԱԲՀԿ-ն ունի մի որոշում, հավանաբար այս որոշումն է, եւ չեն ուզում հիմա բացահայտել, մյուսները ասում էին, որ որոշում չունի, հաստատ պիտի գնա ինչ որ մի այսինչ ճանապարհով, այն երրորդները ասում էին, ահա, ուրեմն ոչ թե սա, ոչ այնա, այլ
տարբեր բաներ էին մտածում, մենք հայտարարեցինք, որ տակտիկական նկատառումներով, մարտավարական եւ ռազմավարական նկատառումներով մենք ասում ենք մի բան. Ունենք որոշում, թե չունենք որոշում, դա մեր գործն է, եւ դա չի նշանակում, որ մենք չունենք, ոչ էլ նշանակում է, որ ունենք. Ինչ ենք անելու, ո՞նց ենք անելու, երբ ենք անելու, խոսելու ենք միայն այն ժամանակ, կրկնում եմ, մարտավարական նկատառումներով, այն ժամանակ, երբ որ մենք կհամարենք հարմար, համապատասխան եւ մեզ ձեռնտու պահ, այդ զարգացումները որևէ ազդեցություն կունենան ձեր խոսելու այդ համատեքստում, մենակ մի բան պիտի ասեմ, մենք անպայման այդ դիրքորոշմամբ հանդես կգանք, եւ արդեն կարող եմ ասել նաեւ երբ դրամաբանական ժամկետի հասունացման ավարտի պահին մենք անպայման դրա մասին կխոսենք։ Առաջարկում եմ, որպեսզի բոլորը բավարարվեն առայժմ այսքանով, որովհետև շատ պատասխաններ, շատ հարցերին ուղղակի օդում կախված են, այ օդում կախված է հարցը, օդում կախված է պատասխանը, այսինքն եւ շատերը, երբ որ փորձում են մեզանից ինչ որ մի բան կորզել պատասխանի տեսքով, իրենք շատ լավ հասկանում են, որ դա արվում է, ոչ թե ում պատասխանը ստանալու, որովհետեւ ասում եմ, մեր կյանքը, իրականությունը լեցուն է ակնհայտ բաներով, այլ նրա համար որպեսի ենթարկեն ինչ որ մի պրովոկացիայի։ Շատ լավ։ Եվ պարոն Զաքարյան, վերջին հարցը ձեզ եմ ուզում ուղղել, մեր ժամանակն է սպառվում է։ ՀՀԿ խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը իր ելույթում ազգային ժողովում հայտարարեց, որ թող որևէ մեկի մտքով չանցնի, որ հանրապետականը կհակադրվի որևէ քաղաքական ուժի հետ, առավել ևս բարգավաճ Հայաստանի։ Այնպիսի տպավորություն է, որ բարգավաճ Հայաստանը մի քիչ չի ուզում համագործակցել ՀՀԿ-ի հետ այնպես, ինչպես ՀՀԿ-ն է ուզում, բայց ՀՀԿ-ն համառորեն փորձում է պահել բարգավաճ Հայաստանին։ Եկ հանրապետական ստացվել այնպես, որ հանրապետական կուսակցությունը մեր պետության ստեղծման օրվանից որպես առաջին քաղաքական ուժ անդադար կրել է քաղաքական պատասխանատվություն, անկախ նրանից եղել են դիմության մեջ թե իշխանության, միշտ առանձնացել է իր քաղաքական պատասխանատվություն կրելու ունակությամբ։ Այդպես ստացվել է, որ մեր կուսակցական լիդերները միշտ եղել են պետության պատասխանատվության առաջին շարքերում եւ հասարակության զարգացման եւ բոլոր երևույթների, քաղաքական, ոչ քաղաքական, եւ դրանով պայմանավորված բնականաբար հանրապետականը շատ լավ հասկանում է, թե ինչքանով կարևոր են եւ որքան մեծ է անհրաժեշտությունը կայուն եւ հանդարտ եւ գործընկերային զարգացումների եւ համագործակցության։ Ես իմ տպավորությունը, իմ տեսակետից կարող եմ ասել, որ մենք հարգելու ենք մեր գործընկերների ցանկացած որոշում, բայց միաժամանակ նաև պահանջելու ենք հարգանք մեր կայացրած որոշումների նկատմամբ։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք։